Հարությունյան, խնդրում եմ ներկայացեք եւ ներկայացրեք ձեր կազմակերպությունը։ Ես Կարապետ Հարությունյանն եմ, Կռալ ՍՊ-ի տնօրենը։ Կռալ ՍՊ-ն զբաղվում է անասնապահական, անասնաբուծական, անասնաբուժական սարքավորումների միջոցների ներկրմամբ։ Մենք գիտենք, որ Հայաստանում դեռևս մասնագիտացած այդպիսի խանութ եւ բազա չկա, որը դուք առաջինն եք եղել։ Ներկայացրեք նաեւ այդ մասով։ Սիրով, նախորդ տարվա մեր ձեռքբերումները, ինչպես գալիք տարիներին, գտնում ենք, որ նոր տեխնոլոգիաների ներմուծում, ներդրում, 97 թվականից ես լինելով այս ոլորտում, Կռալ ՍՊ-ում ինձ հնարավորություն ընձեռնվեց իրականություն դարձնել իմ երազանքը եւ արդեն ավելի արհեստավարժ ձևով կազմակերպել։ Եվ եթե այն գործունեությունը, որը նպատակը դրվել էիք դեռ վաղուց։ Այո։ Այսինքն ամեն ինչ կարող են գտնել ձեզ մոտ։ Այո։ Անասնապահները, կենդանասերները եւ դեղորայք եւ պարագաներ, այն ինչ որ անհրաժեշտ է, կթի սարքավորումներ, փոքր մանրամասնեք նորից։ Այո, ամեն ինչը կարող են գտնել ամեն ուղղության, թե մեղվաբուծության առումով, թե կաթնային արտադրության առումով, թե թռչնաբուծության առումով, ամեն ինչ առկա է։ Որտեղ կարող են փնտրել ձեր, այսպես ասած, ներկրված ապրանքները, հասցեները, եթե կարելի է, եւ ինչ կարող են գտնել։ Ուղղակի մանրամասնեք, տեսական է մի փոքր, որ մեր սպառողները, հարգելի հայրենակիցները ծանոթ լինեն։ Գործակցում ենք Հայաստանում գտնվող գրեթե բոլոր կամ շատ տնտեսվարողների հետ, ովքեր զբաղվում են մեր ներկրված ապրանքների վաճառքով։ Մեզ կարծես պաշտոնական ներկայացուցիչ է Վետ-Բազա խանութների ցանցը, որը գտնվում է Չեխովի 50 հասցեում եւ Արմավիր քաղաքում։ Համագործակցում ենք նաև Վետապտեկայի հետ, որը գտնվում է Գարեգին Նժդեհի 42 հասցեում, Զովեցնապ Հայաստանի հետ, Արցախի փողոց 22 հասցեում եւ Վետապտեկա M4-ի հետ, որը գտնվում է Ծովագյուղ գյուղի մայրուղու վրա ճանապարհին։ Բոլոր տեղերում ներկայացված են մեր սարքավորումները, դրանք իրենցից ներկայացնում են։ Այս տարի ունենք մի քանի փորձի փոխանակման ծրագրեր մեր անասնաբուժների մասնագիտական կարողությունները բարձրացնելու վերաբերյալ։ 2025 թվականին պլանավորում ենք մի քանի սեմինարներ անասնաբուժների մասնագիտական կարողությունները բարձրացնելու վերաբերյալ։